Եվա, ինչ է նշանակում լինել բարի։ Աջակները լինում են բարի։ Էլի Սոնան։ Սոն, ինչու է կարևոր ասել ճշմարտությունը։ Որովհետև եթե ասում ես ճշմարտությունը, մարդիկ ճիշտը կմտածեն եւ չեն մտածի, որ դու կխաբում ես։ Արսինե, քո կարծիքով ով է օգնում մարդկանց դատարանում։ Դատավորը։ Սիրուշո, իսկ ինչ է նշանակում լինել բարի։ Որ հոգատար է, ամեն ինչում նախանց չէ, ու միշտ ճշմարտությունն է ասում։ Նելի, քո կարծիքով ինչ է իրավունքը։ Իրավունքը այն է, երբ օրինակ մարդն ունի իրավունքներ, օրինակ մենք ունենք խաղալու իրավունք։ Ադանե, ինչ է նշանակում լինել բարի։ Որ ուրախ լինեն։ Ռուզաննա, ինչ է նշանակում լինել բարի։ Բարի աղջիկ է։ Ով է փաստաբանը։ Ես։ Ինչպես կպաշտպանես ընկերոջդ, եթե նրան նեղացնեն։ Եթե նրան նեղացնեն, ես կասեմ, որ այլևս նրան չնեղացնեն, իսկ եթե երկրորդ անգամից չհասկանան, արդեն կգնամ խնդիրները լուծելու։ Կգնամ իրան կառանձնացնեմ։ Ուղղակի կասեմ մի կպեք իմ ընկերոջը։ Եվորք, քո կարծիքով ով է փաստաբանը։ Որ մարդուն օգնում է, Գոհար, ինչ կանես, երբ նեղացնեն քո ընկերոջը։ կպաշտպանեմ, ինքը ինչ ասել ընկերոջը, ես եմ ասում։ Կարելի է ուժով լուծել խնդիրները։ Ոչ, Ինչ է նշանակում լինել բարի։ նշանակում է, որ դու չար չես, որ հոգատար է, ամեն ինչում նախանց չէ, Ինչ օրենք կգրեիր։ չախտել կա։ Ինչի է կարևոր ասել ճշմարտությունը։ Սուտ խոսելը ճիշտ չի։ Ռուզաննա, եթե քո ընկերոջը նեղացնեն, ինչ կանես։ Նները։ Եվա, կարելի է ուժով լուծել խնդիրները։ Այո։ Հա, դու օրինակ ինչ կանես, եթե քեզ նեղացնեն։ Գարամ իրանց վրա։ Կարելի է խփել, եթե բարկացած ես։ Ոչ։ Եվա, քո կարծիքով ով է փաստաբանը։ Տաթևիկ, ինչ կանես, եթե ինչ-որ մեկը խախտի քո իրավունքները։ Եթե ինչ-որ մեկը խախտի իմ իրավունքները, ես ուզում եմ բացատրել այդ մարդուն, որպեսզի նա չխախտի իմ իրավունքները եւ փորձի ինձ համար իմ իրավունքները չխախտել։ Եթե քեզ նեղացնեն, ինչ կանես։ Ասեմ դες մի արա։ Ինչ օրենք կուզեիր, որ գրեն քեզ համար։ Պապուկ խաղալիք։ Կարելի է ուժով լուծել խնդիրները։ Ոչ։ Ինչպես։ Չգիտեմ։ Եթե դու օրենք գրեիր երեխաների համար, ինչ օրենք կգրեիր։ Որ չնեղացնեն։ Ինչու է կարևոր ասել ճշմարտությունը։ Որ մարդը ճիշտ իմանա ամեն ինչ։ Ինչ է նշանակում լինել բարի։ Մարդկանց չվնասել, չնեղացնել։ Ռոբերտ, եթե քեզ նեղացնեն, ինչ կանես։ Կտապեմ։ Ռուզաննա, ինչու է կարևոր ասել ճշմարտությունը։ Ամե որեկին ասած սուբրեցի ամունքը դեկեստակը ծունքը։ Ռոբերտ, քո կարծիքով ինչ է իրավունքը։ Չգիտեմ։ Ով է փաստաբանը։ Իմ ընկերս Հենդին։ 16 տարեկանը։ Ինչ է նշանակում լինել բարի։ Այն հաղթ է։ Իսկ դու գիտես ով է օգնում մարդկանց դատարանում։ Տասատուն։ Դասատուն։ Կարելի է ուժով լուծել խնդիրները։ Այո։ Ինչպես կանես դու։ Ես կպարապեմ փող կունենամ եկը կգնամ Դուբայ։ Իրինա, եթե քեզ նեղացնեն, ինչ կանես։ Կծակում։ Մարի, ինչ իրավունքներ ունես դու։ Խաղալու, խոսելու, ընկերուհիներիս հետ շփվելու, Օրինակ, ինչ օրենք կգրեիր երեխաների համար։ որ նրանք ուրախանային եւ փորձեին վայելել այս կյանքը։ Գիտես ով է փաստաբանը։ Փաստաբանը, որ պաշտպանում է մարդկանց իրավունքները։ Ինչի է կարևոր ասել ճշմարտությունը։ Որովհետև խաբելը վատ բան է ու ճշմարտությունը ավելի
գիտես ով է փաստաբանը։ Փաստաբանը այն մարդն է, ով պաշտպանում է մարդկանց իրավունքները։ Ինչի է կարևոր ասել ճշմարտությունը։ Ճշմարտությունը կարևոր է ասել, որովհետև մարդուն եթե խաբես կամ սուտ ասես, գործերը կխախտվի եւ ուրիշ բան կլինի։ Դու միշտ ճիշտ ես խոսում։ Ոչ։ Խաբում ես միշտ։ Հա։ Կարելի է բայց խաբել։ Ոչ։ Ինչու է կարևոր ասել ճշմարտությունը։ Չգիտեմ։ Գեղեցիկ կամքո ոպերեկն լերեկն հասան համաբապտո դոմե արթե թովրը պայսիս իվսեվ սեմեք թաումեդը պատպարմամա Էլինա, ինչ օրենք կգրեիր դու։ որ բոլոր մարդիկ չախտոտեն մնացին։ Անդրանիկ, ինչ կարես, եթե քեզ նեղացնեն։ Չգիտեմ։ Քո կարծիքով ինչ է իրավունքը։ Ասաղ չունքի։ Ինչ օրենք կգրեիր, որ երեխաների օգտին կլինի։ Չնեղացնեն ու իրանցից փոքր երեխաներին ու իրանցից մեծերին չհակաճակեն։ Հա, իսկ ուժով կարելի է լուծել խնդիրները։ Նայած ինչ խնդիր է, եթե շատ վատ խնդիր է, կարելի է, եթե թույլ է բառերով կամ մի քիչ վատ խոսքերով։ Էրիկ, քո կարծիքով ինչ է ճշմարտությունը։ Ճշմարտությունը նա է, որ մարդ ասում է այն, ինչ որ եղել է իրականությունում, այսինքն ոչ ստում է, ոչ ինչ որ բան։ Ինչ է իրավունքը, գիտես։ Իրավունքը նա է, թե մարդուն ինչ կարելի է անել, ինչ չէ։ Օրինակ, չի կարելի աղբը գցել գետնին։ Դրա համար պետք է աղբանոց եւ աղբանոցում գցում ենք մեր բոլոր զիբիլները, աղբերը։ Ինչ օրենք կգրեիր երեխաների համար։ Որ իրենք իրենց չարչպային եւ լինեն խելացի եւ լավ սովորեն։ Դեպի տայմի փոցեցն ապսենանի չարը դեկակացն ջեջացն Ով է փաստաբանը։ Փաստաբանը այն է, ով օգնում է դատավորին բարձր ճշմարտությունը։ Մարիա, ինչ կանես, եթե քեզ նեղացնեն։ Երևի կասեմ մայրիկին, կասեմ վատ բառեր երևի, Եթե քո ընկերոջը նեղացնեն, ինչ կանես։ պաշտպանեմ իրան, Ըստ քեզ ով է փաստաբանը։ չգիտեմ։ Ինչի է կարևոր ասել ճշմարտությունը։ Սխալ չի կարելի ասել։ Անգելինա, քո կարծիքով ինչ է իրավունքը։ Եվ կարող եմ ամեն ինչ անել։ Կարելի է ուժով լուծել խնդիրները։ Այո։ Ինչ կանես, եթե քեզ նեղացնեն։ Գասեմ պետք է չի միմյանցից նեղացնել, պետք է ընկերասեր լինել։ Ինչ կանես, եթե ինչ-որ մեկը նեղացնի քեզ։ Ես կգնամ առաջինը իր հետ մի հատ կխոսամ, կասեմ, որ չի կարելի նեղացնել մարդկանց, հետո կբարիշենք իրար հետ եւ կխաղանք։ Քո կարծիքով ինչ է արդարությունը։ Որ մարդիկ արդար են, մարդկանց դեմ ճիշտ են խոսում, չեն խաբում։ Ով է դատավորը։ Ով դատում է մարդկանց։ Ինչու է կարևոր ասել ճշմարտությունը։ Ճշմարտությունը ասեմ, որ կարողանան մեզ օգնել։ Իսկ ինչ է նշանակում լինել բարի։ Լինել բարի նշանակում է այն մարդը, ով բոլորին օգնում է, լավ գործեր է անում։